Erstens summe, wie kann ich aus Kostemtis paar Stunden kann, ich gehe jetzt aus der Zeit, weil ich sitze am Regal, wo ich bin, schnell habe ich nur darin, ihr Surz an und her. Nein, sollte ich Macht haben, wo ich schnell habe ich zu tun, und mir, ich gehe jetzt aus der Zeit, weil ich sitze am Regal, wo ich bin, Եվ ներկայացուցչական խորհրդի կողմից Տերը թող մեզ զգոն ուշադիր եւ անկեղծ նվիրումներով այս տոնը դիմավորելու Քրիստոսի սուրբ ծնունդը դիմավորելու շնորհ պարգևի Ամեն Ամեն Ես մեր բարեկամներից մեկը ինձ նամակ էր գրել ուզում եմ այդ նամակը կարդամ ձեր հետ կիսվեմ Մի քանի օր եմ ես բաժանում տարվա ավարտից։ Մեր բոլորի կյանքերում կան բաներ, որոնք չեն իրագործվել։ Սակայն պետք է կատարված լինեին։ Անավար չթողնենք այն, ինչը պետք է ամբողջանա։ Քննենք անցնող տարին։ Այն չավարտենք առանց հնազանդվելու տիրոջը ամեն կետերում։ Խորհրդացենք կարգի բերվելիք բաների շուրջ, հավատակից եղող եղբոր կամ քրոջ հանդեպ, շտկվելիք կամ կատարվելիք բաների մասին։ Ուստի եթե զոհասեղանի վրա քո ընծան մատուցելու լինես, և այնտեղ հիշես, որ եղբայրդ քո դեմ մի բան ունի, քո ընծան թող սեղանի առջև, նախ գնա եղբորը թեթ հաշտվի։ Մատթեոս 5-րդ գլուխ Եթե գիտակցաբար կամ անգիտակցաբար վիրավորել կամ վնասել ենք մեկին, այս հարցում հնազանդվենք Աստվածաշնչի սովորեցրածին, այս ոլորտում թերևս գրավելիք տարած ունենք, իսկ վկայության մեջ փողը պետք է հնչեր, սակայն դժբախտաբար շատ հաճախ այն լռել է, Ջահը պետք է վարվեր, բայց հաճախ մարել է։ Սուրը պատյանից դուրս պիտի համվեր, ավաղ, բազմիցս անշարժ է մնացել։ Այս տարեմուտին գրավենք այն երկիրը, որը պետք է նվաճեինք։ Բնաբանը վերցված էր Հիսուսի 13, Հեսուի 13-րդ գլխից, և դեռ շատ երկրներ մնացին ժառանգվելու։ Մեր հոգևոր ծառայությունը համապատասխանում է արդյոք Սուրբ գրքի չափանիշներին, արդյոք հորդորում ենք պատեհ ու անպատեհ առիթներով, այս տարեմուտից առաջ վճռենք հոգիներն Աստծուն առաջնորդել։ Նյութական տիրույթում տիրոջ գանձին պարտական ենք, շատ հաճախ մենք սպասում ենք, որ ուրիշները բացը լրացնեն, Իսկ մենք խուսափում ենք մեր պարտականությունից, ուրախությամբ ենք ստանում, սակայն դժվարությամբ ենք տալիս։ Այս նյութական ոլորտում ևս վերագրավենք կորցրած մեր տարածքը, թող տարվա այս վերջին օրերը վկա լինեն նորանոր նվարճումների։ Երանի թե տարվա վերջին իրագործած լինեինք աստվածային բոլոր պահանջները, բոլոր ոլորտներում, Այնժամ վստահ պիտի լինեինք, որ նոր տարին պիտի դիմավորենք լիարատ օրհնություններով։ Սրա որպես հավելում ես մի բան ուզում եմ անկեղծ ձեր հետ զրուցեմ ու ավարտեմ։ Մենք հավատում ենք, որ Հիսուս Քրիստոսի արյունը ներում է մեզ ամեն մեղքերից, փառք Աստծո այս հավատքի համար։ Սա աստվածային հավատք է։ Եվ հավատում ենք, որ եթե անկեղծ սրտով հավատանք, բերանով խոստովանենք, Աստծո Սուրբ Հոգին գալիս է ու մեր մեջ է ապրում։ Մեզ կնքում է, մեզ դրոշվում է իր փառքի նմանությամբ փառք Աստծո։ Սակայն մի ուրիշ բան էլ կա, այս նույն Հոգին, Աստծո Հոգին մեզ զորություն է տալիս, որպեսի կարողանանք Աստծո պատվիրանները ի գործ դնել ժամանակավոր ես բնակավայրի մեջ։ Տերը ես խորհրդացություններով Սուրբ Ծննդյան պատարագին մոտենալու մեզ բոլորիս արժանի անի։ Ամեն։
Սիրելի եղբայրներ եւ քույրեր, անկեղծ սրտով ձեզ խնդրում եմ, մի քանի օր հետո Սուրբ Ծննդյան պատարագն է, հայ եկեղեցում երկու շատ կարևոր օրեր կա հաղորդության, եկեղեցին խորհուրդ է տալիս, որ ամենաքիչը մենք 5 անգամ 5 տաղավար տոներին հաղորդության գնանք, բայց կենտրոնականը սրանցից Սուրբ Ծննդյան պատարագն է, որին մենք պիտի մասնակցենք հաղորդություն ընդունելով, եւ Սուրբ Հարության պատարագը կամ ավակ հինգշաբթի օրը. Սրանք կարևոր բաներ են, Աստված կգա մեր մեջ, եթե անկեղծ սրտով դարձի գանք, խոստովանենք մեր սխալները, շտկենք մեր ծուրտիկ մուրտիկ ճանապարհները, եւ խաղաղության Աստվածը կգա մեր մեջ բնակվելու, մեզ զորություն, ուժ, կարողություն կտա իր ուսած կյանքը ապրելու։ Այս փոքրիկ պատգամը ուզում եմ ավարտեմ նաև հետևյալ բաներով։ Մեզնից ոչ մեկը մյուսին նման չի, Աստված բոլոր մարդկանց տարբեր է ստեղծել, եւ նրանց վրա Աստվածային ծրագիրը տարբեր է։ Մենք Աստծուն խնդրենք, որ իմանանք այդ ծրագիրը, սիրով գործադրենք այդ ծրագիրը, եւ բնավ հակառակ չգնանք այդ ծրագրին։ Տերը թող ձեզ օրհնի, Աստծո սերը, ողորմությունն ու խաղաղությունը թող մեր բոլորի հետ լինի։ Ամեն։